Kan khachi vtkovi khagutyan Herkia azakia hereveli evanere vuitshnamineri Arjanavoria goutyan pharavorelas kez enthos yev sarpokuin Aijum yev misht yev avidyanas savidenits amen Ortnial termer Isus Christos amen Hayr mer vor etinas surp yegitian unko Եկեսե արքայություն կո երիտին կամ կո որպես երկինս եւ երկրի ըսած մեր հանապազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր որպես եւ մենք թողունք մեր ոս պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկիած մեզի չարե զիկոյ արքայություն եւ զորություն եւ հար հավիտյանս ամեն Ելի ներկաներ Մի քանի ժամ հետո հայ առաքելական սուրբ եկեղեցին կհայտարարի մեր Տեր Եփիսկոպոս Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության ավետիսը։ Ու այս խորհրդով մենք զորացած հարության հույսը մեր սրտերում մեր Տիրոջը հավատալով ու հետևելով մեր կյանքն ենք ապրում Աստծուն փառավորելով։ Ու այս ընդհանուր Ոգեվիճակի մեջ, ահա, այստեղ մեկտեղված ենք, այս սուրբ խաչի օրհնության արարողությանը ներկա լինելով, որ 44 օրյա պատերազմի ժամանակ Հովհաննեսի զոհված, Հովհաննեսի հիշատակի համար է, որ հիմա այստեղ կանգնեցված են, ու խաչը քանի որ փրկության խորհուրդ ու նշան ունի, որովհետև մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս խաչի վրա վարսանալով մեր փոխարեն մեր մեղքերը վերացրեց եւ մեր մեղքեր իր վրա առավ։ Քրիստոսի խաչապայտը փրկության նշան է եղել եւ խաչապայտի օրինակն էլ դարձավ, որ մեր ժողովուրդը քարից խաչ կերտի, խաչքար սարքի եւ այդ խաչքարը իր փրկության նշանը դարձրի։ Եվ այս խաչքարն էլ այդ փրկության օրինակն է, նշանն է, որ հիմա մենք այստեղ ենք եւ այս խաչքարի օրինակով հույս ու վստահություն ունենք, որ Աստված իր գիրկը կառնի իր ծառայի Հովհաննեսի օգին ու նաեւ մեր մյուս բոլոր զոհերի օգիները, որ զոհվեցին Արցախյան պատերազմի ժամանակ։ Ող Աստված մեր բոլորի աղոթներով նրանց հոգիներին խաղաղություն ու հավիտենական հանգիստ պատկերի։ Իսկ ձեզ ուրիշ կարողություն, համբերություն, ամուր անսասան հավատ, որ մշտապես աղոթքով նրանց հիշատակը վառ պահի։ Աստված թողորնի նախաձեռնողներին, ովքեր հանձն առան կանգնեցնելու այս սուրբ խաչքարը եւ այս խաչքարի ներկայությամբ հնարավորություն ստեղծեցին, որ մարդիկ մեկ անգամ եւս առավել հիշեն ու հիշատակեն մեր ծառաների հիշատակը։ Աստված թողնի զորացնի բոլորին, դարձյալ շնորհավորում եմ այս խաչքարի բացման կամ օրհնության արարողության արդիվ, որովհետև ինչպես արդեն ասացի, խաչը օրհնություն է եւ այդ օրհնության մեջ լույս կարող ենք տեսնել, հույս կարող ենք տեսնել եւ այդ հույսն է մեզ հիմա մղել, վերել, որպեսզի ներկա լինենք խաչքարի այս արարողությանը, որի մեջ հույս ունենք, որ Հովհաննեսը կգտնի Աստծո օրհնությունն ու փրկությունը։ Տիրոջ Սերը օրհնությունը թող բոլորիդ հետ լինի, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Օրհնեցիդ Սեր ամենայժամ, ամենայժամ օրհնություն նորայի բերանի։ Օրդնյալ Եղերուկի շնորհասր փողքույն, երկայքի խաղաղություն եւ Տերն մեր Հիսուս Քրիստոս եղիցի ձեզ եւ ընդամենեցյանս ամեն։ Ամեն։ Ամեն։